Բարև ձեզ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ինչպես եք վերաբերվում? Շատ վատ։ Իսկ խաղաղության դարաշրջան ասված գոյություն ունի, հա? Չէ, ոչ մի բան գոյություն չունի։ Ինչ որ թուրքը կա, ինքը չի կարալ ավել լավը լինի, էլի հարաբերությունները բացարձակ։ Չեմ ուզում դրանց դեմ ընդհանրապես, չեմ էլ ուզում ստեղ գան։ Գալու են լսվեն ստեղ, էլի։ Թուրքերը, իսկ շատ է խոսվում խաղաղության դարաշրջանի մասին, դուք տեսնում եք այդ խաղաղության դարաշրջանը այսօր? Չէ, ոչ մի բան չեմ տեսնում։ Այսինքն թուրքերի հետ հնարավոր չի բարեկամություն ունենալ։ Բայց իհարկե, չեք տեսնում, ադրբեջանցիներն են թուրք, էլի։ Ամեն սահմանից ամեն կտոր-կտոր ուզում են մի բան էլի պոկեն, էլի։ Հայը իրան թուրք չի տա, էլի, դա տեսակ բան է։ Իսկ անվերջ այսպիսի հայտարարություններ, անողները ձեր կարծիքով ցեղասպանության ճանաչման հարցը նաև փորձում են հետ մղել։ Ձեր ցեղասպանության արդեն ահագին երկրներ ճանաչել են, պարզա որ եղել է, էլի։ Թուրքերի հետ հնարավոր չէ բարեկամանալ։ Իսկ խաղաղության դարաշրջան ասվածին ինչպես եք վերաբերվում? Ես չգիտեմ, ես թուրքիներ չեմ կարող։ Ես դեղս փախել եմ եկե տուն, թողել եմ եկե վախում եմ։ Արցախից եք դուք, որտեղից եք? Թալիշ գյուղից, Մարտակերտի ռայոն Թալիշ։ Ես դրա համար չեմ կարող։ Ես վար թուրքին անմուս կանում եմ վախենում, չգիտեմ, ուրիշ բան չգիտեմ։ Շատ վատ։ Ճիշտ ասած լրաբերել չեմ նայում։ Առհասարակ երևույթին ինչպես եք վերաբերվում? Ոչ նորմալ։ Իսկ խաղաղության դարաշրջան ասվածի մասով ինչ կասեք, թշնամու հետ հնարավոր է խաղաղության ճանապարհով գնալ? Թուրքերի դեպքում ոչ, բայց կարծում եմ խաղաղությունը ամբողջ աշխարհին է պետք, ոչ միայն մեզ։ Ես որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, պետք է մի քիչ ավելի երկար խոսեմ, որովհետև մասնագիտությամբ թուրքագետ եմ, չէ։ Շատ ավելի լավ։ Այդ պարագայում ես նախընտրում եմ չպատասխանել, քան ուղղակի միտողով պատասխանել։ Միտողով պատասխանել։ Իսկ խաղաղության դարաշրջանի մասին ինչ կասեք։ Մենք խաղաղության դարաշրջան մտել ենք։ Տեսեք, ձեր նշած հարցերի շուրջ մեծ սիրով ձեզ հետ կանեմ հարցազրույց։ Մեծ սիրով կա, այդպես դու կարող եք հարցնել սովորական քաղաքացիներին, որոնք մասնագետ չեն այդ դաշտում, բայց մասնագետը ձեզ մի տողով չի պատասխանի այդ հարցին։ Այո, հավանաբար դրական է, հա, ձեր վերաբերվում։ Բացասական է, ինչի՞ց ենք։ Ինձ թվում է, որ խաղաղությամբ անհնար է մեր պահանջները կատարվի, ուրիշ ոչինչ։ Խաղաղություն թուրք չի կարող ունենալ։ Մենք պետք է այդ ճանապարհներով, մեր ուժերով հասնենք մեր նպատակին։ Բացառապես։ Իսկ այդ ճանապարհը ո՞րն է։ Համախմբվածություն, պայքար, միասնականություն։ Իսկ ո՞ւմ շուրջ համախմբվենք։ Մենք մեր շուրջը, մեր իդեալական նպատակների շուրջը։ Մենք նպատակ ունենք տարեր շարունակ։ Եվ ոչ միայն դու ձեր սերունդը, մենք, այլ նաև մեր պապերը, մեր սերունդը, բոլորն էլ ունեն մի նպատակ, որ հայկական հողը վերականգնել, վերադառնալ։ Շատ լավ կլինի, որ այս եթեր ուղարկեք, ասեմ մի քիչ լրագրողները հանգիստ թողեք, այդ հայ-թուրքական մի քիչ եկեք, նենց անենք, որ թուրքն էլ չտեսնի, ազերն էլ չտեսնի, չուրախանա այս ամեն ինչ։ Այդ ձեր ամեն ինչը, որ դու ամեն ինչը գլոբալ ասես, այսինքն լրագրողներն են մեղավոր։ Մեղավոր եք, ամեն ինչում դուք արեցիք, որ մենք պարտվեցինք։ Ամեն, այո, դուք արեցիք, դուք ամեն ինչ տեղի կվատվությունը տալիս էիք ազերներին, ամեն ինչը։ Ազերիները, այսինքն, չգիտեն, հա, մեր տեղը։ Մեղավոր եք, մի քիչ կոռեկտ ձեր այդ ամեն ինչ, այդ ամեն հարցերին։ Իսկ դուք իմ կողմից ինչ-որ ոչ կոռեկտ բան տեսա։ Այո, այդ հերիքը առնեք ու ամեն մի անպատե հարցազրույցներ վերցնեք ժողովրդից, հերիքա, ժողովրդին թողեք հանգիստ։